ձեզ։ Հիմա այս խաղը պրծնում է ու մի վայրկյան։ Խաղը քվեստը անցնում ենք։ Հիմա երկրորդ ակաունտը սա, լիքը լիքը նվերներ ենք ստանալու, ահա որ շատ։ Հիմա սկզբից 10 հատ Stardrop ենք բացում։ Բացում սա редкий, редкий, էպիկ, редкий, редкий, сверх, сверх։ Неужели 10 հատ Stardrop-ում ոչ մի բան եմ չդի։ Էպիկ։ Էպիկից արդեն կարա էպիկ, էպический խաղացող լինի, բայց редкий։ Ну всё։ Նոր մեգա կվեստ ունենք։ Լավ, դե սկզբից բացենք էս Путь к славе լեգենդարный Stardrop-ը։ 3, 2, 1, բացում ենք։ Piper, էս ինչ, էս լավ Piper-ի սկինը։ Հիմա ուշադրություն, ուշադրություն, Brawl Pass-ում ունենք 29 հատ նվեր։ Սկսենք այն վատերից, հա, կոպեկ, կրեդիտը, կրեդիտը դե լավ է, գեմեր օրինակ։ Սկսենք։ Հիմա վերցնում ենք այս խազ դրոպերը։ Երկու հատ սվերխրետքի, չորս հատ սվերխրետքի։ Այն մի խազ դրոպն էլ են, եթե կա բացում ենք, ահա էսա։ Էպիկ կարաբան ընկնի։ Մաքսի սկին։ Հա, մի հատ է խազ դրոպ, հա։ Երկու հատ սվերխ։ Հիմա ոնց հասկացա, հիմա բացում ենք սովորական Stardrop-ները։ Հետո վերջում արդեն մեգա ящик-ը։ Էպիկ։ Արագ պետք է այս վիդեոն։ Արագ։ Վերջ։ Բացում ենք, բացում ենք, բացում ենք, բացում ենք։ Էսը համարյա Spike-ին բացում եմ։ Էպիկ։ Էս աչքից պետք է երկրորդ մաս անեմ։ Մեսի։ Լավ, դե հիմա երկրորդ մասը անեմ արագ։